Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Արցախում բաժանորդների կեսից ավելի գազամատակարարումը վերականգնվել է եւ առաջիկա ժամերին բոլորը կստանան բնական գազ։ Այս մասին հայտնում է Արցախի տեղեկատվական շտաբը։ Արցախի ողջ տարածքում 11 օր գազ չկար։ Գազատարի վթարը Ադրբեջանի հսկողության տակ գտնվող տեղանքում էր եւ Շուշիի մոտ։ Ադրբեջանական կողմը օրեր շարունակ թույլ չէր տալիս մտնել վթարի վայր եւ վերանորոգել խողովակը։ Գազի բացակայությունը բազմաթիվ խնդիրներ էր ստեղծել հացի արտադրություններից ջերմ ծումից մինչև ծանրաբեռ նվազության պատճառով հոսանքի պարբերական անջատումներ։ Իդեպ այսօր Արցախի նախագահը անվտանգության խորհրդի նիստ է հրավիրել։ Տարածված պաշտոնական հաղորդագրության մեջ ասվում է, որ քննարկվել է ներքին եւ արտաքին մարտահրավերների հաղթահարմանը վերաբերող հարցեր։ Առանց մանրամասնելու թե կոնկրետ ինչի մասին է խոսքը։ Գազադարի վթարին զուգահեռ վերջին շրջանում լարված էր իրավիճակը Ղարաբաղի ադրբեջանական սահմանին։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հետ ունեցած առանձին հեռախոսազրույցներում Ֆրանսիայի արտգործնախարարը իր երկու գործընկերներին էլ հայտնել է, որ Ֆրանսիան նաեւ որպես ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկիր պատրաստ է ջանքեր ներդնել աջակցելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի բանակցային գործընթացին։ Հեռախոսազրույցի մասին պաշտոնական Երևանի հաղորդագրությունում եւս նշվում էր, որ կողմերը քննարկել են խաղաղության պայմանագրի շուրջ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցություններ սկսելուն վերաբերող հարցեր, կարևորելով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության դերը։ Երևանը այս շաբաթվա սկզբին էր հայտարարել, որ խաղաղության պայմանագրի բանակցությունների համար դիմել է Մինսկի խմբի համանախագահությանը։ Մինսկի խմբից պաշտոնական հրապարակային պատասխան առայժմ սակայն չկա։ Ադրբեջանը եւս մինչեւ օրս անարձագանք է թողել խաղաղության բանակցությունները Մինսկի խմբի ձևաչափով անցկացնելու Հայաստանի առաջարկը փոխարենը գաղտնազերծել էր իր 5 առաջարկները, որոնք վերաբերում են միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելուն, իրար նկատմամբ տարածքային պահանջներից հրաժարվելուն, սահմանազատմանը, դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը եւ կոմունիկացիաների բացմանը։ Եվ եթե Երևանը խոսում է Մինսկի խմբի շրջանակներում խաղաղության բանակցություններից, Բաքուն իր 5 առաջարկները ընդունելու դեպքում է նման պատրաստակամություն հայտնում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խիստ բողոքի հայտագիր է ներկայացրել միավորված ազգերի կազմակերպության մշտական համակարգողի պաշտոնակատարին, որն այսօր հրավիրվել էր արտաքին գերատեսչություն։ Պաշտոնական Երևանը ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնակատարին հայտնել է, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը խստոր է ընդդատապարտում է Ադրբեջանում ՄԱԿ-ի գրասենյակի ներգրավումը 3 Շուշիում կազմակերպված միջոցառմանը եւ պահանջում է ՄԱԿ-ից քայլեր ձեռնարկել վերականգնելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստում ՄԱԿ-ի չեզոք դիրքորոշումը։ 3 պատերազմի ընթացքում ադրբեջանական վերահսկողության տակ անցած Շուշիում անցկացվել էր ՄԱԿ-ին ադրբեջանի անդամակցության 30-ամյակի նվիրված միջոցառումը։ Ռուս-ուկրաինական պատերազմի 24-րդ օրը մարտերը տարբեր քաղաքներում եւ շրջաններում շարունակվում են։ Կողմերը սեփական զոհերի եւ վիրավորների մասին թեև թվեր չեն հրապարակում, սակայն ՄԱԿ-ի տվյալներով Ուկրաինայում 800-ից ավելի խաղաղ բնակիչ է զոհվել, ավելի քան 1200 մարդ վիրավորվել է։ Նշվում է նաեւ, որ մինչեւ օրս Ուկրաինան ավելի քան 3 միլիոն մարդ է լքել, սա բնակչության գրեթե 1/4-ն է։ Կողմերի միջև միջնորդի դեր ստանձնած պաշտոնական Անկարան Վլադիմիր Պուտինին կրկին հրավիրել է Թուրքիա Վլադիմիր Զելենսկու հետ հանդիպելու նպատակով։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկի Մոսկվային բովանդակային եւ ազնիվ բանակցությունների կոչ է անում Ուկրաինայում խաղաղություն եւ անվտանգություն հաստատելու նպատակով։ Զելենսկի խոսքերով դա Ռուսաստանի միակ հնարավորությունն է նվազեցնելու սեփական սխալների վնասները։ Настав час зустрічатись, час говорити, настав час відновлювати територіальну цілісність і справедливість для України, інакше ժամանակն է հանդիպելու, ժամանակն է խոսելու, ժամանակն է վերականգնելու Ուկրաինայի համար արդարությունը եւ տարածքային ամբողջականությունը։ Հակառակ դեպքում Ռուսաստանի կորուստները կլինեն այնպիսին, որ ձեր չի երիկի անգամ մի քանի սերունդ որպեսզի ոտքի կանգնեք։ Зупинення майже на всіх напрямках.
Զելենսկու հայտարարությունը հաջորդում է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Միխայել Պոդոլյակի հայտարարությանը։ Բլումբերգի հետ զրույցում ռուս-ուկրաինական բանակցություններում Կիևը ներկայացնող Պաշտոնյանը ասել է, որ չնայած որոշակի տեղաշարժերին, Ռուսաստանի հետ բանակցային գործընթացը կարող է ձգվել մի քանի շաբաթ։ Պոդոլյակը նշել է, որ քննարկումներում առանցքային հարցերը վերաբերում են անվտանգության երաշխիքներին, կրակի դադարեցմանը, ռուսական զորքի հետ քաշմանը և վիճելի տարածքների քաղաքական որոշմանը։ Ընթացը կարող է ձգվել հաշվի առնելով փոխադարձաբար բացառող դիրքորոշումների քանակը, մենք չեն կարող հանձնել որևէ տարածք, պնդել է ուկրաինացի բանակցնացը։ Ռուսաստանյան պատվիրակության ղեկավար Վլադիմիր Մեդինսկին նախորդին հայտարարել է, որ Ուկրաինայի չեզոք կարգավիճակը և հյուսիսատլանտյան ռազմական դաշինքին անդամակցությունից հրաժարվել է թեմաներ են, որոնց շուրջ Կիևն ու Մոսկվան հնարավորինս մոտեցրել են իրենց դիրքորոշումները բանակցություններում։ Մինչ այդ Ուկրաինայում պատերազմի 24-րդ օրը ռազմական գործողությունները շարունակվում են։ Ռուսական զորքն այս պայդրությամբ կենտրոնացել է Ուկրաինայի արևելյան և հյուսիսային շրջանների գնդակոծությունների վրա։ Ուկրաինայի բազմաթիվ քաղաքներում անցած գիշերվանից հրթիռակոծությունները շարունակվում են։ Ամենաթեժ կետերից է շարունակում մնալ Մարիուպոլը, Նիկոլաևը, ինչպես նաև ռուսամետանջատականների վերահսկողության տակ գտնվող տարածքներին հարող շրջանները։ Կիևը պաշտոնապես հաստատում է, Ուկրաինան կորցրել է վերահսկողությունը Ազովի ծովի մուտքի նկատմամբ, իրավիճակը շարունակում է ծանր մնալ, հատկապես Նիկոլաևում, որտեղ Human Rights Watch իրավապաշտպան կազմակերպության համաձայն ռուսական զորքն արգելված կասետային զինամթերք է կիրառել։ Մարիուպոլում, որը Մոսկվայի պնդմամբ նույնպես գտնվում է ռուսական զորքի վերահսկողության տակ, կատաղի մարտեր են ընթանում Ազովստալ մետաղագործական գործարանի համար։ Մարիուպոլի քաղաքային խորհրդի տվյալներով ռազմական գործողությունների հետևանքով վնասվել է բնակելի շենքերի 80%-ը, 30%-ը հնարավոր չէ վերականգնել։ Կիևը շարունակում է մեղադրել ռուսական կողմին քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորելու համար, ինչը Մոսկվան կտրականապես հերքում է։ Ուկրաինայի պաշտպանության նախարարությունը Չեռնիգովի գնդակոծության հետևանքների մասին տեսանյութ է հրապարակել, գերատեսչությունը պնդում է, որ ոչնչացվել է հիմնականում քաղաքացիական ենթակառուցվածքները։ Ավիացիոնային ռակետային կոմպլեքսում կինժալ с гиперзвуковыми аэробаллистическими ракетами уничтожен крупный подземный склад ракет. Ռուսաստանի ռազմական գերատեսչությունն էլ այսօր հայտարարել է, որ առաջին անգամ Ուկրաինայում կինժալ հիպերձայնային հրթիռային համակարգ է կիրառել, ոչնչացնելով Ուկրաինայի բանակի հրթիռների եւ ավիացիոն զինամթերքի ստորգետնյա հսկայական պահեստը Իվանո-Ֆրանկովսկի մարզում։ Ուկրաինայում ավելի քան 3 շաբաթ շարունակվող լայնածավալ պատերազմի հետևանքով երկրի բնակչության գրեթե 1/4-ը ստիպած է եղել լքել իր տուն։ Այս մասին ասվում է ՄԱԿ-ի նոր զեկույցում։ Կառույցի գնահատականներով մոտ 6.5 միլիոն մարդ համարվում է ներքին տեղահանված, ավելի քան 3 միլիոն 300 000 մարդ լքել է երկիրը։ ՄԱԿ-ի մարդու իրավունքների գերագույն հանձնակատարի գրասենյակն իր հերթին տվյալներ է հրապարակել։ Փետրվարի 24-ից ի վեր ռուսական բանակի հարձակումների հետևանքով խաղաղ բնակչության շրջանում զոհերի եւ վիրավորների թվի մասին գերատեսչությունը հաստատել է 816 խաղաղ բնակչի մահ, վիրավորների թիվը 2149 է։ Միջդեռ, ինչպես նշվում է փաստաթղթում, իրական թվերն ամենայն հավանականությամբ շատ ավելի մեծ կարող են լինել։ Չորրորդ շաբաթը շարունակվող պատերազմի կողմերը, թե Կիևը, թե Մոսկվան, թաքցնում են զինված ուժերում զոհերի, վիրավորների և գերիների թիվը։ Ուկրաինայի Ռուսաստանի ներխուժումից ի վեր միլիոնավոր խաղաղ բնակիչներ ստիպված լքել են երկիրը։ Թեև փախուստի դիմաց ուկրաինացիների մեծ մասը ապաստան է գտել Հայաստանում, ավելի քան 300 000 փախստականներ հայտնվել են նախկին խորհրդային միության փոքր և աղքատ հանրապետություններից մեկում՝ Օդեսայի բավականին մոտ գտնվող Մոլդովայում։ Հազարավոր մարդիկ ամեն օր հատում են Ուկրաինա-Մոլդովա սահմանային անցակետը։ Կանայք, երեխաներ, ծերեր փախչում են Ուկրաինայի դեմ Ռուսաստանի սանձազերծած պատերազմի սարսափելի հետևանքներից։ Սա ամենամոտ սահմանն է, այստեղ կարելի է հասնել 1.5 ժամում։ Թեև այս փախստականներից շատերը նոր են նկել իրենց հայրենիքը, նրանք հիմա միայն մտածում են օր առաջ տուն վերադառնալու մասին։ Մենք ցանկանում ենք հնարավորինս շուտ տուն վերադառնալ, հույս ունենք, որ մեր տունը չի ավերվի։ Խնդրում եմ, օգնեք մեզ։ Մարիայի նման բազմաթիվ փախստականներ արդեն երկրորդական են համարում իրենց տների ավերածությունները։ Մարիան, ում տունը ռուսական զինուժի ռմբակոծությունից ավերակ է դարձել, իրեն բախտավոր է զգում, որ ողջ է մնացել։ Մենք տանն էինք, երբ հրետագործությունը սկսվեց, մեզ հաջողվեց արագ իջնել նկուղ։
Մոլդովայի իշխանությունները փախստականների աջակցության նորաստեղծ կենտրոնից ուկրաինացիներին տեղափոխում են ժամանակավոր կացարաններ։ Եվրոպայում մեկնարկած այս նոր պատերազմը մեկ գիշերվա ընթացքում փոխեց միլիոնավոր մարդկանց կյանքը, նրանց ապագան անորոշ է ու մշուշոտ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կմասնակցի հաջորդ շաբաթվա ընթացքում Բրյուսելում կանալիք մեծ յոթնյակի հավաքին, որի օրակարգում Ուկրաինայի խնդիրն է։ Այդ մասին հայտնել է Սպիտակ տան մամլոխոսնակը։ Տարածաշրջանային և միջազգային ուշագրավ լուրերը ամփոփ տեսաշարում։ Բուլղարիայում տեղակայվելու է ամերիկյան «Սթայքեր» կոչվող զորախումբ ՆԱՏՕ-ի այդ անդամ երկրի պաշտպանությունը ուժեղացնելու համար։ Այդ մասին պայմանավորվել են Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը և Բուլղարիայի վարչապետ Կիրիլ Պետկովը Սոֆիայում կայացած հանդիպմանը։ Այսօր բանակցություններին հաջորդած մամուլի համատեղ ասուլիսում Բուլղարիայի վարչապետն ասել է, թե մարտական այդ զորախմբի հրամանատարը լինելու է բուլղարացի։ Նենիա կոմանդիր դե բուլղարիա։ Պենտագոնի ղեկավարն ասել է, թե կարևոր է համարում ՆԱՏՕ-ի բազմազգ մարտական խումբ ստեղծելու Բուլղարիայի հայտարարությունը։ It's an important step and we fully support it and we commend Bulgaria for its leadership։ Դա կարևոր քայլ է եւ մենք ամբողջովին աջակցում ենք, ասել է Լոյդ Օստինը։ Ֆրանսիայի ռազմական օթանավերը ուժեղացնում են Էստոնիայի օթային պաշտպանությունը։ Միրաժ կործանիչները բարեկային թռիչքներ են կատարում։ Ֆրանսիացիներից բացի Էստոնիայի տապա ռազմակայանում են նաև դանիացի և բրիտանացի զինվորականներ։ Ֆրանսիական զորախմբի հրամանատարն ասել է, որ մասնակցում են ՆԱՏՕ-ի պաշտպանական և կանխարգելման առաքելությանը։ Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադը ուրբաթ օրը ժամանել է Արաբական Միացյալ Էմիրություններ։ 2011 թվականից հետո Սիրիայի քաղաքացիական պատերազմի ամբողջ ընթացքում Ասադը երկրից դուրս էր եկել միայն երկու երկիր այցելելու համար՝ Ռուսաստան և Իրան, որոնք աջակցում են իր ռեժիմին։ Արաբական Միացյալ Էմիրությունները ԱՄՆ-ի դաշնակիցն է։ Ասադը այստեղ հանդիպել է Աբու Դաբի թագաժառանգ Շեխ Մուհամմեդ բին Զայեդի հետ, ով ասել է, թե Սիրիան արաբական անվտանգության հիմնական հենարանն է և Արաբական Էմիրությունները ցանկանում է ամրապնդել համագործակցությունը Սիրիայի հետ։ Վերլուծաբանները գտնում են, որ արաբական պետությունները ձգտելու են սերտացնել կապերը Սիրիայի հետ, նաև Թուրքիա և Իրանի ազդեցությանը դիմակայելու համար։ Վլադիմիր Զելենսկու դեմքով լոգո խաղալիքների վաճառքից 145 000 դոլար է ստացվել, որն ուղղվելու է Ուկրաինայի օգնության հիմնադրամին։ Չիկագոյի արվարձանում գտնվող խաղալիքների փոքր գործարանի սեփականատեր Ջո Թրուփյան ասել է, որ պարզ դրամահավաք կազմակերպելու գաղափար ունեին, որը սակայն վերածվեց ավելի մեծ բանի։ Having sold out the first batch of them kind of immediately but to people we knew, kind of our regular customers. Առաջին խմբականակը մենք իսկույն վաճառեցինք, բայց այն մարդկանց, ում ճանաչում էինք, մեր մշտական հաճախորդներին եւ մտածում էինք այդքանով ավարտեցինք։ Բայց հետո սկսեցինք հաղորդագրություններ ստանալ հեռախոսների վրա, տեսանք, որ այն տեղադրվել է Instagram-ի Ուկրաինայի էջում, սկսեցինք շատ հետևորդներ ունենալ, մենք շատ շփումներ ենք ունեցել ուկրաինացիների հետ, զարմանալի է, որ նրանք ժամանակ և տրամադրություն են ունեցել զանգահարելու մեզ և շնորհակալություն հայտնել, ասել է խաղալիքների փոքր գործարանի սեփականատերը։ Do something like this. Զելենսկու դեմքով լոգո խաղալիքները վաճառվում են 100 դոլարով, իսկ ուկրաինական դրոշով մոլոտովյան կոկտեյլի դիզայնով խաղալիքները 20 դոլարով։ Վաճառքից ստացված գումարները փոխանցվելու են Direct Relief բարեգործական հիմնադրամին, որը 30 տոննա դեղամիջոցներ է ուղարկել Ուկրաինա։ Հետևեք ազատության լուրերին մեր կայքում, սոցիալական հարթակների էջերում, կաբելային ալիքներում, ուղիղ եթեր կվերադառնանք արդեն ժամը 20:00-ին։